հոգին ազգին օր զավակներ։ Հաշված օրեր եւ սիրո մայրաքաղաք ամբողջությամբ կներկվի 33-րդ օլիմպիական խաղերի ամենավառ գույներով։ Ավանդույթի համաձայն օլիմպիական խաղերի մեկնող մեր մարզիկներին քաջալերում է հայրենական սպորտի ղեկավար Գագիկ Ծառուկյանը։ ՀՀ գործկոմի նիստում նախաօլիմպիական աշխատանքները նախ ներկայացնում է կառույցի գլխավոր քարտուղար Հրաչ Հարոստոմյանը։ Պարոն Ծառուկյան, այս քարտուղը փուլի ընթացքում Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության իդեմս նախարարի տեղակալ պարոն Գիլյանի, ազգային ֆեդերացիաները, մարզական կազմերը, բոլոր ծրագրերը միասնական համատեղ մեկս մյուսին օգնելով իրականացրել են եւ Փառք Աստծո ամբողջ ծրագրերը իրականացրել են ամբողջ ծավալով եւ ըստ ժամանակի։ Փարիզ 2024-ում Հայաստանը կունենա 15 օլիմպիական, նրանց գերակշիռ շիր մասը տիրխոսակիր մարզիկներ են, օլիմպիական խաղերի, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոններ եւ մրցանակակիրներ։ Փարիզում նրանք լինելու են նաեւ Հայաստանի դեսպանները։ Հարգելի մարզիկներ, մարզիչներ, հաշված օրեր են մնացել օլիմպիական խաղերին։ 4 տարի շատ դժվարին ճանապարհ եք անցել, սпасելով այս օրվան, որ ձեր նպատակները, ցանկությունները իրականություն դառնա։ Այսօր այդ պահը եկել է։ Արդեն օրեր են մնացել, որ օլիմպիական խաղերը սկսեն մեր բարեկամ երկրում, Ֆրանսիայում, Փարիզում։ Այնտեղ էլ գիտեք, որ հայ համայնքը շատ մեծ է, բոլորը սպասում են ձեզ, ձեզ աջակցելու, ձեր կողքը լինելու։ Շատ մեծ պարտավորություն է, որ կարողանանք մեր ժողովրդին այդ արժանապատվությունը, հզորությունը, հաղթանակը պարգևեք մեր ազգին։ Դուք մասնակցել եք, մրցել եք աշխարհի, Եվրոպայի առաջնություններին, գավաթի առաջնություններին եւ առանց ոսկե մեդալ չեք վերադարձել։ Բոլորն էլ դա գիտեն, դուք էլ գիտեք։ Միայն հիմնական իմ խնդրանքն է, որ դուք ջանք ու եռան չխնայք, ձեր ունակությունները, ուժը, փորձը լիարժեք հանգիստ օգտագործեք եւ կարողանաք հաղթող ճանաչվել, ազգի պատիվը բարձր պահել, մեր ժողովրդին այդ հաղթանակի բերկրանքը, արժանապատվությունը, հզորությունը տալու։ Ըստ մասնագետների, սա մեր ամենաուժեղ օլիմպիական հավաքականն է, որտեղ գրեթե բոլորը մեդալի ռեալ հավակնորդ են։ Գագիկ Ծառուկյանի խոսքով չպետք է թուլանալ ու պետք է ցույց տալ մեր մարզական ներուժն ամբողջությամբ։ Պետք է լինի իհարկե սպորտային հաջողություն, աստծո կամեցողություն, որ մենք կարողանանք մեդալներով վերադառնանք, եւ ամենակարևորը ես ձեր հետ եմ լինելու, ձեր կողքին, դուխները տեղը բոլոր մրցումների ժամանակ, որ նորից եմ ասում, հայությունը սաղ ձեր կողքին է, մենք ձեր կողքին ենք լինելու, միայն ձեզնից անհրաժեշտ է, որ դուք ձեր հնարավորությունները, փորձը, կամքը, ունակությունը ճիշտ ներդնեք եւ ձեր ուզածին հասնեք։ Իհարկե կազմակերպենք ամբողջ մարզաշխարհով մի հատ գալուց հետո մեկս մյուսին շնորհավորի եւ պարգեւատրումներն էլ կառավարությունն էլ կանի, օլիմպիական կոմիտեն էլ կանի ըստ արժանավույնի եւ մենք մեր շնորհակալությունը կասենք, փառք ու պատիվ ձեզ, հաջողություն եւ ամենակարևորը, որ դուք կարող եք արդեն ձեր ծրագիրը թողել հայոց պատմության մեջ, որ ինչի համար պայքարել եք եւ որ ձեր նպատակին հասել եք, մեր ազգի պատիվը կարողացել եք բարձր պահել, հզորություն, արժանապատվություն եւ հաղթանակը։ Գործկոմի նիստում որոշվում է նաև, թե ով է լինելու Հայաստանի հավաքականի դրոշակակիրը։ Գիտեք, որ օլիմպիական խաղերի բացման ընթացքում դրոշակակիր պետք է առաջարկենք, եւ մենք առաջարկում ենք բռնցքամարտի աշխարհի փոխ չեմպիոն Դավիթ Չալոյանին որպես մեծ դրոշակակիր։ Ահա, կողոս Իմոզախ։ Անաձ որ աղբերս հզոր ուժեղ մի ձեռո պահած, որ ամբողջը տեսնի, համ բույտա տեղը, համ ուժը։ Հայաստանի դեսպաները օլիմպիական խաղերում դուք եք։ Հայաստանի պատիվը, արժանապատվությունը, հզորությունը դուք եք ներկայացնելու, դուք եք ցուցադրելու, որ այդ հաղթանակի պարգևը տակ մեր ժողովրդին, մեր ժողովրդի կարիք ունեցող հաղթանակի ուրախանալու ձեր ցավը։ Հաղթված ձեզից Աստված ձեր հետ, ձեզ բարի ճանապարհ հաղթանակով վերադարձ։ Արամ Մանուկյան, Հարություն Հովսեփյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։